Ազգային ժողովի պատգամավորության թեկնածու Դավիթ Քոչարյանի քարոզարշավը շարունակվում է։ Ապրիլի 18-ին տեղի ունեցած հանդիպումը Աղբյուրակ թաղամասի բնակիչների հետ էր։ Այստեղ երիտասարդներն ավելի քան ակտիվ էին։ Իրենց կատարումով հանդես եկան նաև պարային խմբակները։ Խոսքով հանդես եկավ Կոտայքի մարզի երիտասարդական կառույցի նախագահ Հերմինե Ադամյանը։ Բարև ձեզ սիրելի հրազդանցիներ, շատ ուրախ ենք, որ այսօր այստեղ ենք հրազդանում եւ նախ եւ առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր փոքրիկներին հրաշալի ելույթի համար, բարձր տրամադրություն ապահովելու համար, շնորհակալություն հայտնել մեր երիտասարդներին, որ արդեն իսկ իրենց ներկայությամբ փաստում են, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության կողքին են, այստեղ ես տեսնում եմ մարդիկ, որ ուղղակիորեն զգացել են կուսակցության աջակցությունը, կուսակցության հոգատարությունը եւ մարդիկ, այո, որոնք նաեւ լսել են այդ մասին։ Այնպես որ մեր երիտասարդ կուսակցությունը մեր քաղաքական դաշտի ամենաերիտասարդ, բայց ամենագործունակ կուսակցություններից մեկն է։ Շնորհակալություն նաեւ ավագ սերնդի ներկայացուցիչներին, որոնք կարողացել են ժամանակ գտնել եւ այսօր մասնակցել քարոզարշավին, որը մեր քաղաքական կյանքի այս պահի ամենակարևոր իրադարձությունն է։ Մենք բոլորս միասին գնում ենք խորհրդարանական ընտրությունների 2012 թվականի մայիսի 6-ին։ Այդ օրը ազգովի որոշելու ենք մեր երիտասարդների ապագան, որ իրենց ձեռքերում է, մեր ձեռքերում է։ Մեր փոքրիկների ապագան, որ հավատով նայում են մեզ եւ տա Աստված ընդամենը մեկ բան, որ այս փոքրիկները այնքան շատ լինեն, որ նմանատիպ հանդիպումներում նրանց շարքը մի ծայրից մյուս ծայրը չերևա, այո, մենք այդ խնդիրը այսօր ունենք։ Ելույթ ունեցողները կրկին անդրադարձ կատարեցին Բարգավաճ Հայաստան կուսակցության կատարվելիք ծրագրերին, թեկնածու Դավիթ Քոչարյանի առաջադրման հանգամանքներին եւ երիտասարդներին վերաբերող մի շարք խնդիրների իրագործմանը։ Բոլորը թել Դավիթին ճանաչում եք, իրականում ազնիվ է, դա կեղծ չի, իրականում նվիրված է, դա կեղծ չի, իրականում ուժեղ մաղթ է, ուժեղ անձնավորություն է, ճանաչված, հարգված, ընդունված, ձգտումով, սրտացավությունով անձնավորություն է, որը որ մեզ պետք է։ Ոչ մեկ, ոչ մի անգամ չի փոշմանելու ոչ Բարգավաճ Հայաստան կուսակցության ընտրության հարցում, ոչ Դավիթ Քոչարյանի ընտրության հարցում։ Դուք եք վստահ իմ ասածներում, ես էլ եմ վստահ։ Մեզ բոլորիս հաջողություն, շնորհակալություն։ Իսկ հանդիպման վերջում ներկաներ իրենց հարցերն ուղղեցին թեկնածու Դավիթ Քոչարյանին, ակնկալելով այդ խնդիրների լուծումը տեսնել առաջիկա 5 տարիների ընթացքում։ Անշանակ մայիսի 6-ին վստահորեն բոլորս մեր ձայնը պիտի տանք Բարգավաճ Հայաստան կուսակցությանը եւ նրա ներկայացուցչին Դավիթ Քոչարյանին։ Ակնկալիքները եւ սպասումները մեծ են Դավիթ Քոչարյանից, մեր խնդիրներին եւ խնդիրներին արդեն տեղյակ է եւ հուսանք, որ ընտրություններից հետո արդեն կնշենք մեր հաղթանակը միասին եւ կլուծենք մնացած բոլոր խնդիրները։